Մոլ լրատվական ամփոփ հելը իրադարձային օր Ֆորտունայի եթում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում քաղաքական կրքերը չեն հանդարտվում, ավականու հերթական նիստը կրկին չի կայացել, օրակարգում մեկ հարց էր՝ օգնություն տրամադրել հրդեհից տուժած ընտանիքներին, որոնք աջակցություն այնուամենայնիվ կստանան քաղաքական ուժերի կողմից։ Ստեղծված իրավիճակից փորձել է գլուխանել Հերմինե Յավրյանը։ Եթե մինչև դեկտեմբերի վերջին 4-շաբթին, այն է դեկտեմբերի 28-ը, Վանաձորի ավականու հերթական նիստը չկայանա, ոչ միայն ուգուշին տնակային ավանի անոթևան մնացած բնակիչները Վանաձորի քաղաքապետարանի կողմից միջոցներ չեն ստանա, այլ նաև քաղաքի 2017 թվականի բյուջեն ու հնգամյա զարգացման ծրագիրը չեն հաստատվի։ Իսկ մինչ այդ այսօր կայանալիք ավականու արտահերթ երկրորդ նիստը քվորում չապահովելու պատճառով կրկին չկայացավ։ Ներկային միայն ավականու հանրապետական և դաշնակցական կուսակցությունների ներկայացուցիչները։ Օրակարգի միակ հարցը այն է Վանաձոր համայնքի 2016 թվականի բյուջեի մեջ փոփոխություն կատարելու և դեկտեմբերի 5-ին Վանաձոր համայնքի ուգշին տնակային ավանի թվով 4 ծնակի հրդեհվելուց հետո անօթևան մնացած ընտանիքներին աջակցելու մասին հարցն այդպես էլ մնաց սեղաններին։ Նշենք, որ նախագծով նախատեսվում էր 1.5 միլիոն դրամ հատկացնել տուժածներին, յուրաքանչյուր ընտանիքի միանվագ 300 հազարական և բնակարանի 6 ամսյա վարձակալության համար ամսական 15-ից 20 հազարական դրամ գումար։ Օրենքով սահմանված 30 րոպե սպասելուց հետո համայնքի ղեկավարը հայտարարեց նիստը չկայանալու մասին։ Այս մտերմներով օգնությունը մեզ բացակայող ավանդական։ Հերթական նիստը բոյկոտելու պատճառները կրկին փորձեցինք պարզել կուսակցությունների Վանաձորի ավականու խմբակցություններից։ Լուսավոր Հայաստանի համար պայքարն ի սկզբանե եղել և շարունակում է մնալ քաղաքական հարթության մեջ, իսկ Բարգավաճ Հայաստանի համար, որքան էլ տհաճ է ստեղծված իրավիճակը, և նույնն է իրենք շարունակելու են հետևել հուշագրի դրույթներին, նշեց խմբակցության ղեկավարը։ Ուղղակի մեր գնալով իմաստը կորցնի, այսինքն ես բոյկոտելու քվորումը կապավի, դա համար մենք չենք մասնակցում։ Փորձել մարդկանց դժբախտությամբ, դժբախտությունը շահարկելով նիստ գումարել, որ իբր թե դա որևէ բանի հետ կապ չունի, սա քաղաքականության հետ կապ չունի, չգիտեմ ինչ, ասենք դա չգիտեմ, ով կարող է հավատալ կամ ընդունել նման պնդումներ, այստեղ որևէ ոչ քաղաքական խնդիր չկա։ Թե ես քաղաքականացնելիս լինեի, դա որևէ կերպ, գոնե օրակարգում այլ հարց կդնեի, բայց քանի որ միակ հարցը հրդեհի հետևանքով տուժածներին օժանդակություն ցուցաբերել, ապա առնվազն քաղաքական, չեմ ուզում կոպիտ բառեր օգտագործեմ, մի քիչ անհերատեսություն է նման հայտարարություններ կատարելը։ Լրագրողների հետ հարցազրույցում Մամիկոն Ասլանյանը նշեց, որ հերթական բոյկոտը խոչընդոտ չէ վերահիշալ 4 ընտանիքներին աջակցելու համար, իր նախաձեռնությամբ այդ նպատակով իրականացվելու էր դրամահավաք։ Մենք հանգանակություն ենք կազմակերպել և մեր անձնական միջոցներով նաև կօգնենք այդ ընտանիքներին, իսկ ավականու նիստով այդ հարցին լուծում տալու հիմնական և կարևոր նպատակը ավականու նիստի ու ավականու ինստիտուտի կարևորությունն է, ոչ թե մեր անձնական միջոցները։ Մենք անձնական միջոցներով կարող ենք ասենք տասնակ միլիոնավոր դրամներ ենթադրենք հայթայթել կամ հավաքել, բայց դա երբեք չպետք է նսեմացնի ավականու ինստիտուտի դերը։ Դրամահավաքի մեկներ կտրվեց ժամը 13-ին դրամատիկական թատրոնի շենքում։ Ինչպես նշեցին ներկանները, հանգանակության նպատակը քաղաքացիների համար բնակարաններ ձեռք բերելն էր, արձագանքները ևս չէին ուշացել։ 1.5 միլիոն դրամ էր նախատեսված բնակիչների առաջիկա 6 ամսում բնակարանների վարձակալության գումարները տալու և միանվագ նյութական օժանդակություն ցույց տալու համար, ավականու նիստը չկայացավ, բայց դրան զուգահեռ ես հանգանակությունը նախաձեռնեցի, որպեսզի հենց բուն նպատակը չտուժի, այսինքն քաղաքացիներին օգնություն տրամադրելու նպատակը չտուժի, և իմ այդ հորդորին արձագանքել են բավականին անձին կազմակերպություններ, հենց նոր ես և Արկադի Համբարձումյանի գրասենյակի պատասխանատուն միասին առաջին հանգանակության քայլը կատարեցինք, ու կարծում եմ բավականին ակտիվ կլինի։ Նախաձեռնությունն անշուշտ բխում էր բարի կամքից, մեր քաղաքացիներին կարեկից լինելու, նրանց ցավը կիսելու, որովհետև այս իսկապես շատ դաժանման տեղ ունեցա, փառք ասում, որ մարդկային կորուստներ չեն եղել, միայն նյութական կորուստներ են, և Վանաձորի քաղաքապետարանը, ի դեմս քաղաքապետի պարոն Ասլանյանի, բացի նրանից, որ մենք նրանք կզգան իրենց թիկունքում պետական իշխանության, քաղաքային իշխանության դեմքով աջակցությունը, նաև ցանկացանք այսպես համակարգված ձևով հնարավորություն ստեղծել առանձին անհատների, մեր քաղաքացիների, իրենց համակարգացիներին կարեկցելու, նրանց աջակցելու։
ակնկալում ենք, որ մեր հայրենակիցները անմասն չեն մնա իրենց հարազատներին աջակցելու այս նախաձեռնությունից։ Այսօր պետք է մենք միահամուռ կանգնենք, ձեռք մեկնենք մեր մերձավորին, մեր համակարգացուն, մեր հայ ընտանիքներին, որոնք մնացին անօթևան։ Ես կրկնված չեմ լինի ասել, որ բարեգործությունը դա ասո շնոր է տրված մարդուն, որ մարդ իր խղճի հանդեպ պետք է կատարի այս քայլերը։ Եվ անկախ մարդկային տարաձայնություններից իրար հետ այս այն պահն է, երբ պետք է մենք հայերս, մենք մեր համակարգացիներս համախմբված լինենք իրեր շուրջ և մեկս մեկից ձեռք մեկնելով հանենք ծանր իրավիճակից։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Ֆորտունա հարուստ ընկերությանը իր ակտիվ մասնակցության համար և աջակցության համար, և ասեմ, որ դեկտեմբերի 5-ի այս դեպքը մեզ բոլորիս անտարբեր չթողեց։ Ասեմ, որ հիմա դրսում անչափահաս նորացին երեխաներ կան, և մեր համակարգացիներն ու խնդիրը նաև մեր խնդիրն է։ Հիմա մենք բոլորս համախմբվել ենք, որպեսզի այդ մանուկները դրսում չմնան։ Մեզ են միացել նաև ոչ միայն վանաձորցները, նաև մեր ընկերները ամբողջ Հայաստանից և Հայաստանից դուրս, և ես առավոտվանից ստանում եմ զանգեր աշխարհի բոլոր պետություններից։ Ինձ զանգահարել են Ֆրանսիայից, Մոսկվայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, մեզ զանգահարել է Հայկ Մարությանը, Նազանի Հովանիսյանը, Լիլիթ Մարտիրոսյանը, դեռ ուելի շատ ընկերներ, հիմա ներողություն եմ խնդրում, կարող չի հիշեմ, բայց մարդը մի հեռախոսից չի դադարում զանգերից, և ես ներքուստ ուրախ եմ, որ մարդիկ անտարբեր չեն, և քաղաքացու, ցանկացած քաղաքացու ճակատագիր այսօր բարձի թողի չի, և մեր համակարգացիները իրենց հայրենակիցների խնդրով տարված են, և հուսով եմ, որ մենք կարողանանք այս համախմբվածության արդյունքում լուծել շատ լուրջ խնդիր։ Օրվա ավարտին հանգանակած գումարի չափը կազմեց 1.700.000 դրամ, սակայն վաղվա համար սպասում են նաև բանկային փոխանցումների։ Վանաձորի ավագան ու Բարգավաճ Հայաստան խմբակցության 3 անդամներն էլ իրենց հերթին ծանոթացել էին անօթևան ընտանիքների խնդիրներին և քայլեր ձեռնարկել նրանց աջակցելու ուղղությամբ։ Բնակարանի վարձակալության համար միանվագ 300.000-ական դրամներ և տոներին ընդառաջ ևս 100.000-ականներ ուսակցության կողմից հասան հասցեատերերին։ Ինչ վերաբերում է առաջիկայում կայանալիք 2017 թվականի բյուջեի և հնգամյա զարգացման ծրագրի հանրային քննարկումներին, ընդդիմադիր խմբակցությունները կմասնակցեն, սակայն մասնակցության հստակ ձևաչափ չեն հայտարարել։ Հերմինե Յավրիան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Դիակոնիա բարեգործական կազմակերպությունը շարունակում է մեծածավալ ներդրումներ իրականացնել Լոռու մարզում առաջարկվող տեսանյութը հերթական աջակցությունների հետքերով է։ Լոռու մարզպետարանի և Դիակոնիա բարեգործական հիմնադրամի համագործակցությունը տարիների պատմություն ունի և քիչ չեն նաև այն ծրագրերը, որոնք արվում է այս համագործակցության հարթակում։ Դիակոնիա բարեգործական հիմնադրամի փոխտնօրեն Աննա Ջամբազյանը տեղում է ծանոթանում արված աշխատանքներին, պատմվում ու ներկայացվում են այն խնդիրները, որոնք այսօր արդեն լուծված են, ու դրանց կողքին նոր համագործակցության հեռանկարներ են քննարկվում։ Մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի խոսքով Դիակոնիան իր մեծածավալ բարեգործական ծրագրերի ուղղությունը այսուհետ փոխում է։ Եթե նախկինում հիմնադրամի բարեգործությունն անհատ տական բնույթ էր կրում, այսօր արդեն կորպորատիվ, այսինքն փաթեթային բնույթ է կրելու և ծրագրերն էլ արվելու են սոցիալապես անապահով ավելի լայն շերտերի համար։ Մարզպետարանի ներկայացուցիչները իդեմս աշխատակազմի ղեկավարի հյուրերին ուղեկցում են նախ Վանաձորի մանկատուն։
Անկողնային պարագաներ հարմարավետ խաղասենյակ երեխաների ճիշտ խնամքը կազմակերպելու համար լվաց քատոն ու լվացքի մեքենաներ վերանորոգված դահլիճ ու սենյակներ։ Դիակոնիայի կողմից այստեղ մշտապես տրամադրվում են նաև սննդի փաթեթներ, մարզական պարագաներ, խաղալիքներ եւ այլն։ Մանկատունն այսօր ապահովված է անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Իդեմս հենց Դիակոնիա բարեգործական հիմնադրամի Մանկատունը հետագայում վերակազմակերպվելու է, մենք մանկատան արվող ծրագրերը դիտարկում ենք նաև, առաջիկա ինչ տիպի կառույց որ կլինի, որտեղ մենք գիտենք, որ հիմնականում ինքը լինելու է համայնքային կառույց, դիտարկում ենք նաև այդ ուղղությամբ։ Կառավարության որոշմամբ հատուկ դպրոցները 2017 թվականին արդեն վերակազմակերպվելու են, այստեղ Դիակոնիայի կողմից արված ներդրումներն էլ քիչ չեն, այստեղ ջերմոցներ են կառուցվել նաև հրուշակեղենի պատրաստման սենյակ։ Տրվել են նաև հատուկ սարքավորումներ տարբեր թերապիաների համար մոտ 4 տիպի գործիքներ առանձին սենյակով եւ նախատեսում ենք նաև հետագայում հատուկ դպրոցի կարգավիճակը ճշտելուց հետո մենք արդեն իսկ կառավարության կրթության գիտության նախարարության հետ քննարկում ենք ներառական ուսումնարանի հարցը մարզպետի մոտ քննարկել ենք որը հավանության է արժանացել եւ որպեսզի այսքան կատարված ծրագրերը ինչպես ասում են չկորցնեն իրենց դերն ու նշանակությունը, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի լինի մարզում առաջին ներառական ուսումնարանը, որը եւ կոգնի սովորող երեխաներին նաեւ իրենց պրակտիկան կազմակերպել այդտեղ։ Հյուրեր շրջեցին, ծանոթացան ստեղծված պայմաններին ու նաեւ շփվեցին այստեղ սովորող երեխաների հետ։ Այսի ժամանակ քննարկվեցին նաեւ հետագա համագործակցության ուղիները։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը հոկտեմբեր ամսից մինչ օրս ինչ փոփոխություններ են իրականացվել Վանաձորի քաղաքապետարանում, ինչ խնդիրներ կան եւ այլն, իմ գործընկերն է մարամասնում։ Հոկտեմբեր ամսին Վանաձորի համայնք հապետարանում նորընդիր քաղաքապետի անցկացրած աշխատանքային խորհրդակցությունից ի վեր, երբ մատնանշվեցին քաղաքի կառավարման ուղղություններն ու ոլորտները, փոփոխություններն արդեն նկատելի են։ Մեծ զրույցում այդ մասին մարամասներ հաղորդեց Մամիկոն Ասլանյանը։ Մասնավորապես հիմնական շեշտը դրվել է ձմեռային պահպանության, աղբահանության համակարգի բարելավման վրա, քաղաքապետարանի շենքում կանխիկ գումարի շրջանառությունը եւ դրանով պայմանավորված կոռուպցիոն ռիսկերը բացառելու, ինչպես նաեւ վճարումներ կատարելու գործընթացը, առավել արագ եւ հարմարավետ դարձնելու համար քաղաքապետարանի առաջին հարկում տեղադրվել է վճարային տերմինալ։ Քաղաքապետարանում արդեն սկսվել են նաև ամանորյա միջոցառումների նախապատրաստական ինտենսիվ աշխատանքները, զարդարվում է ոչ միայն մարզի գլխավոր տոնածառը, այլ նաև գլխավոր փողոցները։ Համայնքի ղեկավարի հավաստմամբ քաղաքում տիրելու է ամանորյա բարձր տրամադրություն։ Փողոցներն ու շինությունները ողողվելու են տոնական լույսերով, իսկ այգի հրապարակը շքեղ տեսք է ստանալու։ Նաև անցեկացվելու մրցույթ, որի հաղթողներն արժանանալու են անակնկալ նվերների։ Thank you.
Հերմինե Յավրյան, Համլետ Բաբանյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Ծաղկաձոր, որտեղ հերթական երրորդյա հավաքանգստին մասնակցել են մայրաքաղաքում սովորող Լորեցի ուսանողները։ Սարգիս Գոքորյանի ռեպորտաժը։ Ծաղկաձորում երրորդյա հավաքանգստին մասնակցելու համար ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ դիմաց 400 երիտասարդներից 200-ը ձմեռային զվարճանքների քաղաքում են։ Երկրորդ փուլով Ծաղկաձոր եկած երիտասարդները կրթություն են ստանում մայրաքաղաքի բուհերում։ Վերջիններս մշտապես պատգամավորի ուշադրության կենտրոնում են։ Պարբերաբար կազմակերպվող հանդիպումների ընթացքում նախաձեռնող ուսանողներին առաջին հերթին հորդորում են մեծ ուշադրություն դարձնել կրթության որակին, իսկ ծաղկաձորյան երրորդյան, որն արդեն կազմակերպվել է մոտ 3000 լորենցի երիտասարդի համար, նպատակ ունի առավել ակտիվացնել երիտասարդների շփումները, հնարավորություն տալ նոր կապեր հաստատելու և որ նույնքան կարևոր է նպաստել երիտասարդության ներուժի կատարելագործմանը։ Ավանդական դարձած ծաղկաձորյան երրորդյան այս անգամ էլ հագեցած էր ամենատարբեր միջոցառումներով, հանդիպումներով ու հաճելի ծանոթություններով։ Ամենը ժամերի ընթացքում մեծ թվով ծանոթներ ձեռք բերեցինք և կոնկրետ ինձ համար ես կարող եմ ասել, որ շատ հարազատ է, որ շրջապատված ենք նույն բարբարով, նույն մտածելակերպով, նույն ավանդույթներին, այսպես ասած, մոտ մարդկանցով և նման մարդկանց հետ բնականաբար շփումը շատ ավելի հետաքրքիր է, հատկապես տեղափոխությունից հետո, երբ գալիս ենք Երևան, դեռ մենք ուսանող, արդեն կարոտում ենք, հա, կարելի ասել մեզ հարազատ տեսակները։ Հնարավորություն է ստեղծվել մեզ համար ոչ միայն հանգստանալ Ծաղկաձորում, այլ նաև նոր ընկերներ ձեռք բերել և մեզ ցուցաբերել տարբեր բնագավառներում։ Այս շփումները իրանց հետագայում կարող են իրանց համար դառնա անգամ ճակատագրական, մեկը մյուսին գործնական հարաբերությունների մեջ պետք գա, անգամ ընկերական, ասենք հետագայում խորանալ իրանց ընկերությունը, դառնան լավագույն ընկերներ, սովորակի հիանալի հնարավորություն է։ Երեխաներին այն սկզբից համախմբում է, Լորեցի երեխաները ճանաչում են իրեր, ավելի մտերիմ են դառնում, մասնակցում են ինտելեկտուալ խաղերին, մտերմացնում է բոլորին այս հավաքը։ Լորեցի երիտասարդներին համախմբող և մեկ միասնական ուժ դարձնող ծաղկաձորյան հավաքանգիստը տարիներ շարունակ սպասված ու սիրելի է ուսանողների համար։ Հենց այս հարթակում ծնվում են բազմաթիվ նոր գաղափարներ, որոնցից շատերը արժանանում են Կարեն Կարապետյանի հավանությանն ու հովանավորությանը։ Ուսանողների համար սա հնարավորություն է ինչպես լիարժեք ակտիվ հանգստի, այնպես էլ նոր գաղափարներով հանդես գալու և ինքնադրսևորվելու համար։ Այդ ամենը առավել լիարժեք է դառնում լորվան հատուկ ջերմ միջավայրով պայմանավորված։ Ուժեղ ազգ ունենալու համար նախ մենք պետք է ինքներս մեզ ճանաչենք և այս շրջանակներում մենք բոլորս ինչ-որ չափով մեզ բացահայտեցին, ծանոթացանք, հատկապես լորեցիներով։ Եթե մենք լորին լավ չիմանանք, շատ դժվար Հայաստանի այլ մասեր իմանանք և ընդհանրապես մեր հայրենիքը իմանանք։ Եվ այդ իմացությունը շատ ավելի ամրապնդվեց ընկերության հիմքի վրա։ Շատ շնորհակալություն բոլոր հին ու նոր ընկերներին և հուսով եմ սա կլինի շարունակական բնույթ նաև կգրի և մեր խոսքը կդարձնենք գործ։ Շնորհակալություն։ Են ամեն մարդ տարբեր բնագավառներում տարբեր ցանոթություններ ձեռք բերում, որը շատ գովելի է և ցանկալի։ Հաճելի է այսպիսի միջոցառումներին ականատես լինելը, մասնակից լինելը և կուզենանք, որ միշտ կազմակերպեն, մենք էլ մասնակցենք։ Տեղեկացել եմ ընկերուհուս միջոցով, քանի որ կային ծանոթներ, ովքեր անցած տարիներին նույնպես մասնակցել էին միջոցառմանը, տեղեկացրեցին, որոշեցի, որ կարելի է մասնակցել, ձեռք կբերեմ ընկերներ, ընկերներից հետ ավելի շատ կմտերմանա, շնորհակալություն եմ հայտնում նման միջոցառման համար։ Ուսանողական երուզերից մի քանի օրով կտրվել և հանգստանալ,
որպիսի առաջիկա քննություններին ավելի լավ պատրաստվել հանգստացած։ Օրակարգը շատ հագեցած է։ Հիմա ինտելեկտուալ խաղի ենք մասնակցում ու իսկապես գիտելիքներս ընդարձակվեցին, շփվեցի այնպիսի մարդկանց հետ, ովքեր ինձ տվեցին նոր հմտություններ, նոր գիտելիքներ ու ինչպես նաև գիտելիքներ ենք ձեռք բերում մեր ավագ ընկերներից։ Կրթության ոլորտը եւ երիտասարդների խնդիրներն առհասարակ մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում են ոչ միայն Լոռու մարզում։ Կարճ ժամանակ անց ծաղկաձոր երորյա հանգստի կմեկնեն ճավաղցի մեծ թվով երիտասարդներ։ Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնության մեր երկրի առաջընթացի հիմքում հենց որակյալ կրթությունն ու բանիմաց երիտասարդությունն է։ Այս ուժը վերհանելուն եւ մոտիվացնելուն միտված պատգամավորի նախաձեռնությունը շարունակական է լինելու։ Սարգիս Բոքորյան, Գարմով Սիսյան, Արենավաքյան, Մոլորակ, Ծաղկաձոր։ Թողարկման այս հատվածում մշակութային տեսանյութ։ Հագետներ հաղորդաշարի ստեղծագործական կազմը հանդիպեց առաքելություն Հայաստան սոցիալական կազմակերպության շահառուների հետ։ Հաղորդաշարի հեղինակ Իվան Անտոնյանը գործընկերների հետ ներկայացրեց Լոռեցի արվեստագետների ստեղծագործությունները, նպատակ ունենալով փոքրին շահառուներին կտրել առօրյա հոգսերից։ Ոչ միայն հանդիպման կարգով կանցկացնեմ միջոցառում հանդիպումը, հանդիսույթը, այլ նաև մեր լոռվա գրողների, բանաստեղծությունների ասմունքով ու նաև հետաքրքիր զրույցի կբռնվենք մեր բարեկամների հետ, կլսենք նաև իրենց գեղարվեստական կատարումները, մի խոսքով մի գեղեցիկ օր գեղարվեստառատ կդարձնենք նրանց համար և օրը հաճելի հուշ կդառնա։ Տարեցների համար կարևորվեն հոգևոր արժեքները, քանզի տարեցները իրենք մեծ հոգսեր ունեն, խնդիրներ ունեն, հաճախակի ավելորդ զգացողության, մենակության զգացում են ունենում, իմ կարծիքով մշակութային կյանքին զարգտալը կաջակցի, որպեսզի իրենք հեշտությամբ հաղթահարեն այս խնդիրները։ Իվան Անտոնյանը ընդերցեց մի քանի ստեղծագործություն, որից հետո կենտրոնում գործող գեղարվեստական խմբակի անդամները ևս ներկայացան կատարումներով։ Ներկայումս կենտրոնը հաճախում 135 տարեց հաշմանդամություն ունեցող անձ և սոցիալապես անապահով ընտանիքների անդամներ, ովքեր այստեղ կարողանում են ձեռք բերել մասնագիտական կրթություն։ Վաչե Մադինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ինչպիսին է եղան նա, կտեղյակի եմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 14-ին շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն և թաց ձյուն։ Առանձին հատվածներում տեղումները զգալի կլինեն։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյանարագությամբ։ 14-ին առանձին հատվածներում սպասվում է քամուր գնացում մինչև 20 մետր վարկյանարագությամբ, բուք և ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 10-ից 12 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 4 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշտերում գիշերական խատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն, այստեղ սպասվում են տեղումներ թաց ձյան տեսքով, ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի։ Ալավերդիում գիշերական խատեսվում է 2 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կհասնի մինչև 4 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերական խատեսվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ տեղ-տեղ կդիտվի մերկասարույց, օրվա ընթացքում սպասվում է քամուր գնացում մինչև 15 մետր վարկյանարագությամբ։ Ստեփանևանում գիշերական խատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Առավոտյան կդիտվի մառախուղ և ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի մինչև 3 աստիճան տաքություն։ Վանաձորում ևս կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Երևանում դեկտեմբերի 14-ի գիշերը և առավոտյան սպասվում է թաց ձյուն և ձնախառն անձրև։ Կեսօրից սկսած տեղումները կվերափոխվեն ձյան։ Գիշերը այստեղ սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։